Բարի երեկո, եթերում զինուժն է, առաջիկա 45 րոպեներին մենք կպատմենք բանակային անցուդարձի այն կարևոր ու հետաքրքիր իրադարձությունների մասին, որոնք տեղի են ունեցել վերջին 7 օրերի ընթացքում։ Այսօր մենք կներկայացնենք հետաքրքիր ռեպորտաժների շարք, հատկապես միջազգային բանակային խաղերի մասին։ Մեր գործընկերներն այս պահին տարբեր երկրներում ուշի ուշով հետևում են իրադարձությունների զարգացմանը և դրանց մեր բանակի տարբեր ստորաբաժանումների ակտիվ մասնակցությանը։ Սակայն մինչև այդ թողարկման այս և մի շարք այլ թեմաների մասին նախ համառոտ և մեկ տեսաշարով։ Առաջ դեպի հաղթանակ զինուժի հատուկ ռեպորտաժը Մոսկվայից Ալաբինո զորավարժարանում միջազգային բանակային խաղերում ակտիվ երուզեր է։ Կատարել խնդիրն ամեն գնով մարտական տրամադրությամբ և վճռականությամբ միջազգային մրցահարթակում տանկիստներին չեն զիջում նաև մեր բանակի հատուկ ջոկատայինները։ Բացառիկ ռեպորտաժ Հնդկաստանից։ Եվ ոչ միայն մասնակից, այլև հյուրընկալող միջազգային բանակային խաղերը նաև Հայաստանում են խաղաղության մարտիկ մրցումները կանցկացվեն Երևանում, Դիլիջանում, Իջևանում։ Եվ այսպես այսօր աշխարհի տարբեր անկյուններում միաժամանակ և մեծ հանդիսավորությամբ ազդարարվեց միջազգային 5-րդ հոբելյանական բանակային խաղերի բացումը։ Սա մասշտաբային և բազմազգ միջոցառում է, որի տարբեր մրցաձևերում ներգրաված են նաև մեր բանակի ստորաբաժանումները։ Միջազգային այս մրցահարթակում ուժերն են չափում լավագույնները, և միայն ֆիզիկապես ու հոգեպես ամենապատրաստվածներն են նվաճում հաղթողի տիտղոսը։ Պատահական չէ, որ դիտաժան այս միջոցառումը բանակային օլիմպիական խաղեր անվանումն է ստացել, ինչը կրկնակի է ընդգծում մրցաշարի կարևորությունը և հետաքրքրությունը։ Ընդ որում միջազգային բանակային խաղերն իրենց ձևով և բովանդակությամբ առանձնահատուկ են նաև Հայաստանի համար։ Արդեն երկրորդ անգամ մեր երկիրը հանդես է գալիս ոչ միայն որպես մասնակից, այլ նաև հյուրընկալող կողմ։ Այս տարի Հայաստանում կանցկացվեն խաղաղության մարտիկ մրցումները։ Բացման հանդիսավոր արարողությունը Դիլիջանի Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանից Զավեն Մաթևոսյանի պատրաստած ռեպորտաժում։ Երրորդ միջազգային բանակային խաղերի շրջանակում Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի շարահրապարակում տրվեց խաղաղության մարտիկ մրցաձևի մեկնարկը։ Երկրորդ անգամն է, ինչ Հայաստանը ոչ միայն խաղերի մասնակից, այլև կազմակերպիչ երկրներից մեկն է։ Հունաստանը, Իրանը, Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսը և Հայաստանը ներկայացնող թիմերը մինչև օգոստոսի 13-ը կմրցեն լավագույնը ճանաչվելու համար։ Թիմերն իրենց ուժերը կչափեն ռազմամարզական վարժաձևերից՝ նռնակի ու դանակի նետում, արգելագոտու հաղթահարում, կրակային պատրաստություն, ինտելեկտուալ խաղ և երկու պարի մրցույթ։ Մեր հայկական թիմը պատրաստել է դեռևս 2-3 ամիս առաջ, շատ քրտնաջան աշխատանք է կատարվել բոլոր վարչությունների զինված ուժերի գլխավոր շտաբի վարչությունների կողմից, կազմակերպվել են աշխատանքներ և հավաքական թիմը իր ուրույն մասնակցությունը կունենա մրցաշարին։ Հնչում են մասնակից երկրների օր ներքերը, ապա բարձրացվում է 5-րդ միջազգային բանակային խաղերի դրոշը։ Դիմելով մասնակիցներին Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը նշեց, որ նախկինում մրցումներն անցկացվում էին միայն ԱՊՀ երկրների շրջանակում, իսկ անցած տարվանից, երբ ընդլայնվեց միջազգային բանակային խաղերի աշխարհագրությունը, երկրորդ անգամ Հայաստանն ընդունում է Հունաստանի ու Իրանի պատվիրակություններին։ Արտակ Դավթյանը նշեց, որ ուրախ է մեր երկրում տեսնել մրցաձևի մասնակից ավանդական դարձած թիմերին, ինչպիսիք են Բելարուսի, Ղազախստանի ու Ռուսաստանի թիմերը, և հաջողություն մաղթեց մասնակիցներին։ Բոլորին ցանկանում եմ բարձր արդյունքներ, ձեռքբերումներ ու հաջողություններ։ Վստահ եմ, որ մրցումների շրջանակում թիմերը ոչ միայն իրենց ուժերը կչափեն, այլև կցուցաբերեն բարձր արհեստավարժություն, մարտական ու տակտիկական վարպետություն։ Համոզված եմ, որ խաղաղության մարտիկը Հայաստանում կդառնա մարտական եղբայրության խիզախության տոն և խթան կհանդիսանա միջազգային ռազմական գործակցության ամրապնդման համար։
Հյուրերին ողջունեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի երգչախումբը, յուրաքանչյուր երկրի պատվիրակության համար կատարելով իրենց ազգային երգերը, ապա հանդես եկավ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հարավային շրջանի երգչախումբը։ Շնորհակալ ենք ջերմ ընդունելության համար։ Երկրորդ անգամ ենք մասնակցում։ Առավել լավ ենք պատրաստված եւ հուսով ենք այս տարվա արդյունքները կգերազանցեն նախորդին։ Բոլորին ցանկանում եմ հաջողություն եւ թող հաղթի ուժեղագույնը։ Չափազանց գոհ ենք թե ընդունելությունից եւ թե ընձեռված պայմաններից։ Հուսով եմ, որ այս տարի մեր երկիրը ներկայացնող թիմն առավել լավ հանդես կգա։ Ակնկալում եմ առողջ մրցակցություն եւ թիմերին մաղթում եմ հաջողություններ։ Խաղաղության մարտիկ մրցաձևի մեկնարկը տրված է։ Արջևում վիճակահանությունն է, ապա թեժ մրցակցությունը, որի մանրամասները Զինուժի հաջորդ թողարկմանը։ Զավեն Մաթևոսյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուժ։ Միջազգային բանակային խաղերի մասին խոսելիս շատերն առաջին հերթին մտաբերում են տանկային բիատլոնը։ Եվ սա ինչ որտեղ օրինաչափ է, հաշվի առնելով երկաթյա հսկաների գրավչությունը եւ այն հանգամանքը, որ հենց այս մրցաձևում 2014 թվականին հայ տանկիստները նվաճեցին գլխավոր մրցանակը՝ Т-90 տանկը։ Մեծ մոսկովյան Ալաբինո զորավարժանում այս օրերին ակտիվ Երուսերը, ընդ որում ոչ միայն տանկիստների մասնակցությամբ։ Հայ զինծառայողները պատրաստվում են ուժերը չափել նաեւ դաշտային խոհանոց եւ կարգապահության պահապան մրցաձևերում։ Այս պահին Մոսկվայում են մեր գործընկերները, որոնք նախքան բանակային խաղերի պաշտոնական մեկնարկը մի քանի օր շարունակ առանձնացրել եւ ամբողջացրել են մրցաշարի նախապատրաստական ընթացքի առավել ուշագրավ դրվագները։ Օթանավակայանում շարք են կանգնել լավագույնները, կազմ եւ պատրաստ ներկայացնել Հայաստանն աշխարհի բանակային ամենահեղինակավոր մրցաշարում։ Դրամանատարի ողջույնից ու շնորհավորանքից անմիջապես հետո անձնակազմը շարային երթով ու հաղթական տրամադրությամբ պատրաստվում է թռիչքի։ Գործողությունների հիմնական վայրը Ռուսաստանի Դաշնություն, Մեծ Մոսկովյան Ալաբինո զորավարժարան։ Մինչև տեղակայման վայր հասնելը հայկական խմբերին տանտերերը դիմավորում են բարձր մակարդակով ու բարեկամական ամենաջերմ ողջույններով։ Ողջույն ձեզ։ Ողջույն բարով Պողկտապե։ Միջազգային բանակային խաղերին մնացել են հաշված օրեր, պետք է պատրաստվել ծանոթանալ օրակարգին, ժամանակացույցին սպասվող միջոցառումներին։ Մինչև այդ այցի առաջին օրը հայ տանկիստների համար կրկնակի տոնական է, խմբի ղեկավարի եւ հաշվարկի հրամանատարի ծննդյան օրն են շնորհավորում։ Դասակի հրամանատար Պետրոսյանի ամենամեծ ցանկությունն ու պարգևը կլինի հաղթանակը։ Սա էլ մաղթում են ընկերները, ինքն էլ ավելացնում է. ամենահիշարժան տարեդարձը կդառնա, եթե կանգնեն հաղթողների շարքում։ Ինձ համար ամենամեծ նվերը այն կլինի, որ այս մրցումների ժամանակ բարձր մակարդակ ելույթ ունենանք եւ ինչ որ տեղ գրավելով վերադառնանք Հայաստան։ Սպասելիքները մեծ են իրենցն էլ հրամանատարներինն էլ։ Վերջին ամիսները նվիրել են հենց տանկային բիատլոնի մարզումներին։ Զորավարժաններում երթուղիներ են կառուցել, արգելագոտիներ հաղթահարել, թիրախներ խոցել։ Այս ամենի արդյունքը պարզ կլինի շուտով հիմնական ելույթի ընթացքում։ Բոլորս մի ընտանիքի պես ենք պատրաստվել ենք եւ մեր բարեհոգեբանական վիճակը շատ կայուն է, բարձր է։ Մեր բոլորի նպատակը այն է, որպեսզի հաղթենք եւ պատվավոր տեղով վերադառնալ Հայաստան։ Ավակ լեյտենանտի ու մյուսների կացարանը թիկունքում է հայկական խումբը տեղավորվել է 3-րդ հարկում։ Սենյակում պատնում են 4 հոգով, ունեն 4 հատ պարան, որ յուրաքանչյուրիս անձնական իրերը, մեկ է համազգեստները առանցին տեղավորվեն։ Այստեղ չորանոցն է։ Մինչև գործնական դասերին ու մարզումներին անցնելը, տեխնիկան ստանալը, պարբերաբար լսարան են գալիս քննարկում տանկային բիատլոնին վերաբերող հարցեր, ստանում առաջադրանքներ, հիշում նախորդ տարիների փորձը, անդրադառնում թույլ տված վրիպումներին։ Անձնակազմի մեջ ունենք մարտիկ, որոնք մասնակցել են տանկային բիատլոնին եւ իրենց միջոցով օրինակների եւ մեր խորհուրդներով հոգեպես պատրաստում ենք, որ այդ տվյալ ժամանակահատվածում, որ ինքը եւ տանկ իրար հետ միասին են, հոգեբանորեն պատրաստ լինեն խնդիրները ճիշտ եւ ժամանակին կատարելու համար։ Մինչև տանկիստները դասարանում կքննարկեն առաջիկա անելիքը, մեկ այլ մասնաշենքում խորհրդակցություն է ռազմական ոստիկանների մասնակցությամբ։ Նրանց մրցաձևը կոչվում է կարգապահության պահապան։ Մրցույթին մասնակցում է 3 պետություն՝ Հայաստան, Ռուսաստան, Իրան։ Մյուսները հրաժարվել են պատճառաբանելով առաջադրված խնդիրներն ու բարդությունները։ Մոտ 50 արգելք, շատ լուրջ պատրաստվածություն ունենք մենք,
շատ դժվար է, շատ թիմեր հրաժարվել են դրանից, նայելով, ծանոթանալով, ինձ թվում է հենց հիմնականը մեր չորրորդ վարությունից։ Թիմը պատրաստ է, տրամադրությունները մարտական։ Ռազմական ոստիկանության թիմերը կմրցեն 4 փուլով, հաղթահարելով բարդ արգելագոտիներ, ոչնչացնելով պայմանական ահաբեկիչներին ու առաջին օգնություն ցուցաբերելով տուժածներին։ Այս ամենին կհետևեն մասնակից պետություններից ընտրված մրցավարները, կգնահատեն թիմերին ու կհայտարարեն լավագույնների անունները։ Դրականն է երկու տիպի զենքից՝ մակարով տեսակի ատրճանակ և ավտոմատ կալաշնիկով։ Երկրորդը դա էլի կրակայինն է, բայց փակ տարածքում կոչվում է Սրեգոլնի պրիվտսումը, ու արգելքների հաղթահարում 100 մետր, էլի 8 հոգի մասնակցելու է թիմից։ Երկրորդը ահաբեկիչները հարձակվում են Շարասյան վրա, պետք է առաջի բուժօգնություն ցույց տան այնտեղ, ահաբեկիչին բռնեն։ Հայ ոստիկանների ու մյուս ստորաբաժանումների ազատ ժամերն անցնում են մարզական գոտիներում մյուս երկրների թիմերի հետ ֆուտբոլ, վոլեյբոլ խաղալով ընկերական հանդիպումներով։ Հանգստյան օրը շրջայց է մայրաքաղաք Մոսկվայում, Մարշալ Բաղրամյանի հուշատախտակի առաջ ծաղիկներ խոնարելով։ Եվ այսպես տանկային բիատլոնի հայկական անձնակազմը պայքարի մեջ է մտնում։ Առաջին հերթին վիճակահանությունն է, թիմերի հերթականությունն ու խմբերի ընտրությունը։ Յուրաքանչյուր թիմի ղեկավար մոտենում է թմբուկին ու ընտրում տանկի գույնը։ Գույնը հայտնի է, հայկական խմբի 4 տանկերը կլինեն դեղին, ճիշտ հայ տանկիստների տարբերանշաններով։ Վիճակահանությունից հետո սկսվում է մրցաշարին նախորդող հիմնական շրջանը։ Մեր վիճակահանությունը բաժին ընկավ դեղին գույնի տանկը, և մենք մրցելու ենք Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության և Կիրգիզիայի Հանրապետության հետ։ Ընդհանուր ամեն օրվա կատարված արդյունքները ու խնդրարուց հարցերը քննարկվելու են այդ մրցավարական կազմում ժողովների ընթացքում, և ինչ հարցեր, որ խնդրարուց հարցեր կան, ընդեր լուծում են տրվելու։ Հայ զինվորականների գերազանցությունը Ռուսաստանի բարձրաստիճան սպաներն են արձանագրում, ընդգծում։ Հայերը մշտապես եղել են լավագույնների շարքում և մասնագիտական կարողություններով, և կարգապահությամբ, և թիմային գործելավոճով։ Я хочу сказать большое спасибо именно Հայկական ստորաբաժանումներն ամեն տարի փայլուն են ներկայանում։ Հատկապես կարելի է ընդգծել այն հանգամանքը, որ հայերը ակտիվ են բոլոր մրցաձևերում։ Նրանք ունեն պատրաստված ինձարայողներ, որոնք կարողանում են բարձր միավորներ վաստակել բանակային խաղերի ընթացքում։ Տանկիստների օրակարգն այսօրվանից փոխվում է։ Օրվա և ժամանակի հիմնական մասը կանցկացնեն վարժադաշտում, տանկային զորամասում։ Ռուսական կողմը բոլորին ևս մեկ անգամ հիշեցնում է անվտանգության կանոնների մասին, տանկերն անվտանգ գործարկելու և հնարավոր բարդությունները վերացնելու համար։ Այստեղից անձնակազմն ուղևորվում է ամենակարևոր կետ՝ բիատլոնի անցկացման վայր։ Ալաբինոյի այս երթուղին անհրաժեշտ է հաղթահարել առանց խափանումների, հնարավորինս արագ ու անվրեպ թիրախները խոցելիս։ Առաջին անգամ անձնակազմն ամբողջ երթուղին անցնում է ոտքով, ուսումնասիրելով բոլոր ոլորանները, ջրային տարածքը, խոցման վայրերն ու հեռավորությունը։ Ամեն ինչ հաղթահարելի է, պարզապես պետք է կենտրոնանալ և ճշգրիտ գործել։ Ընտանուր դաշտը ուսումնասիրել ենք, բոլոր դժվարությունները, հավանական դժվարությունները ուսումնասիրել ենք, մեր ավակ պեդերի միջոցով նրանք բացատրել են բոլոր մեխանիկ վարորդներին, ինչպես նաև նշանակումներին և հրամանատարներին մեզ հանդիպող դժվարությունները։ Պատրաստվածությունը շատ լավ է մեր անձնակազմի, և իմ կարծիքով նման պարտություններ չեն լինելու մեր մոտ։ Եվ օրվա վերջում ևս մեկ վիճակահանություն արդեն մարտական հսկաների ներկայությամբ տեղում ընտրվում են անձնակազմերին կցվող տանկերը։ Հայկական ստորաբաժանման ենթակա տանկերը նույնպես այստեղ են։ Առաջին շփումն ու ծանոթությունը խորհրդանշական է, միասին են ձգտելու հաղթանակին։ Առաջին տեխնիկային մոտենում է հայկական խմբի տեխնիկական ապահովման պատասխանատուն։ Փող գնդապետ Զաքարյանը հաշվարկների հրամանատարներին տալիս է հանձնարարականներ տեխնիկայի ընդհանուր վիճակը ուսումնասիրելու, հատկացված գործիքակազմը կահավորելու և սպասարկումը ժամանակին իրականացնելու համար։ Հիմա կատարում անձնակազմի կողմից տեխնիկայի ընդունման աշխատանքները, պահեստային պիտույքները և գործիքները, ինչպես նաև տեխնիկան ընդհանուր առմամբ կատարվել է ձեր սպասական աշխատանքներ, նախապատրաստվելու են մրցումներին։ Հաջորդ օրն արդեն տանկերը զորամասում չեն, մեխանիկ վարորդների տնօրինության տակ են զորավարժանում նշանառությունն ուղղելու համար։ Յուրաքանչյուր տանկի անձնակազմ խոցում է թիրախներն ու ստուգում սպառազինության առկայությունը, ուղում շեղումներն ու առաջ անցնում, և այսպես հերթով 1-ից 4-ը։
տանկերը բերել ենք նորմալ նշանազարկի, ռուսական կողմը հատկացրել է համապատասխան նշված քանակի զինամթերք եւ զենքերը, խնդիրներ չեն առաջացել նորմալ նշանազարկի բերման ընթացքում, տեխնիկաները ստուգված են, ներկապային ոչ մի խնդիր չկա եւ անձնակազմը եւ տեխնիկան պատրաստ են մասնակցելու։ Մինչև տանկիստները կվերադառնան զորամաս, Ալաբինոյի վիճակայունությունների սրահում եւս երկու հայկական խումբ է գործի անցնում։ Առաջինը խոհարարներն են։ Դաշտային խոհանոց մրցաձևին կմասնակցեն լավագույն մասնագետների պատրաստած կերակրատեսակներով։ Այս տարի մենք հաշվի ենք առել նախորդ տարվա բոլոր մեր կոմիտեի թույլ տված թերությունները, աշխատել ենք մեր թերությունների վրա եւ այս տարի անպայման մենք զբաղեցնելու ենք մրցանակային տեղեր։ Առաջին փուլում խոհարարների հետ կմրցեն հարավաֆրիկացիներն ու ռուսները, նրանցից երկուսն էլ կանցնեն հաջորդ փուլ։ Բացի մրցանակային ճաշացանկից, խոհարարների հայկական խումբը հյուրերին կներկայացնի նաև ազգային ուտեստներ անուշեղեն։ Ներկայացնելու ենք ազգային ուտեստներ, իհարկե հայկական ավանդական խորովածը եւ այլն։ Խոհարարները սրահից հեռանում են, ներս են մտնում ռազմական ոստիկանները։ Նրանց վիճակահանությունը կարճատև է։ Երեք պետություն, առաջինը ռուսական ստորաբաժանումն է, երկրորդը հայերը, երրորդը Իրանի զինծառայողները։ Այստեղից ռազմական ոստիկանների խմբերն ուղևորվում են զորավարժան, արդեն իրենց երթուղուն ծանոթանալու, պատրաստվելու։ Ողջույն ձեզ։ Ողջույն պարոն գեներալ-մայոր։ Եվ ամենասպասված խաղերի մեկնարկի նախորդային հայ զինծառայողների նայցելուն բանակային միջազգային խաղերում ընդգրկված Հայաստանի զինված ուժերի թիմերի համակարգող զինված ուժերի մարտական պատրաստության վարչության պետ գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ-մայոր Անդրանիկ Մակարյանը։ Հայկական թիմերի համակարգողը ծանոթացավ անձնակազմի կացարունային պայմաններին, հատկացված գույքին, թիկունքային ապահովմանը։ Մրցույթին պատրաստվող հայ տանկիստների հետ հանդիպմանը գեներալ-մայորը ընդգծեց, որ առաջիկա ելույթներում պետք է լինել համբերատար, միասնական եւ դիպուկ թիրախները խոցելիս։ Համբերություն, հավատ դեպի իր ֆիզիկական եւ մտավոր ուժերին եւ դիմասկորություն։ Այս բոլոր երեք այդ որակները ցույց տալու դեպքում միանգամայն մենք ցույց կտանք հայ մարդու դեր ու նշանակությունը եւ հայ զինվոր եւ սպայի դեր ու նշանակությունը մեր երկրի անվտանգության ապահովման գործում։ Օրվա ավարտին Անդրանիկ Մակարյանը մասնակցեց բանակային միջազգային խաղերի համակարգող հանձնաժողովի նիստին, որտեղ քննարկվեցին առաջիկա օրերին սպասվող մի շարք մրցույթների կազմակերպական հարցեր։ Հիմնական անդրադարձը տանկային բիատլոնն է, որի մեկնարկին հաշված ժամեր են մնացել։ Եվ այսպես միջազգային բանակային խաղեր 2019-ի նախապատրաստական աշխատանքները կարելի է համարել ավարտված, ամփոփված։ Միջոցառումների հանդիսավոր մասը նույնպես ավարտվել է եւ վաղվանից կսկսվեն հիմնական խաղերը։ Դրանցից ամենահնչեղը իհարկե տանկային բիատլոնն է, որին հայ տանկիստները բարձր պատրաստակամությամբ են ներկայացել եւ սպասում իրենց հերթին։ Նրանց հերթը հենց առաջինն է, վաղը, որին կհետևենք նաեւ մենք եւ կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Դավիթ Դավթյան, Արսեն Զաքարյան, Զինուժ, Ռուսաստանի Դաշնություն, Ալաբինո։ Այժմ տեղափոխվենք Հնդկաստան, որը նույնպես միջազգային բանակային խաղերի հյուրընկալող երկրների շարքում է։ Այստեղ ընթանում է համազորային հետախուզության գերազանցիկ մրցույթը, որտեղ մեր բանակի հատուկ նշանակության զորքերը մրցում են այլ երկրների համանման ստորաբաժանումների զինծառայողների հետ։ Տարբեր երկրներից Հնդկաստան ժամանած հատուկ նշանակության զորքերը այս պահին տեղակայված են Թար անապատում, որտեղ ջերմաստիճանը հազվադեպ է իջնում ստվերում 45 աստիճանից ցածր։ Եվ չնայած եղանակային շոկ պայմաններին, մեր հետախույզներն անընդմեջ պարապում են, տրամադրված են մարտական այն համոզմամբ, որ միջազգային մրցահարթակում պատվով են ներկայացնելու մեր երկրի ու զինված ուժերը։ Ներսես Իվանյանի ռեպորտաժը Հնդկաստանից։ Հենց այստեղ, Հնդկաստանի հյուսիսարևմուտքում գտնվող Թար անապատի սրտում, մեր բանակի լավագույն հետախույզները պատրաստվում են մասնակցելու ուժեղագույների մրցապայքարին։ Միջազգային բանակային խաղերի համազորային հետախուզության գերազանցիկ ավանակարգում պայքարելու է Ռուսաստանի, Հնդկաստանի, Չինաստանի, Սուդանի, Ղազախստանի և Ուզբեկիստանի հավաքականների հետ, արժանանալու լավագույն խմբի կոչմանն ու պատվին։
Հանապատում ջերմաստիճանը հազվադեպ է իջնում Ցելսիուսի սանդղակով 45 աստիճանից ցածր։ Նման ծանր եղանակային պայմաններին հարմարվելու մասնակից թիմերի համար հավասար մրցակցային պայմաններ ստեղծելու նպատակով հետախուզական խմբերին տրվել էր մեկ շաբաթ ուժեր վերականգնելու առկա պայմաններին ընդելանալու համար։ Բոլորս գիտակցում ենք, որ այստեղ մենք հավաքվել ենք ներկայացնելու մեր երկիրը, այդ պատճառով էլ անելու ենք առավելագույնը լավագույնս հանդես գալու համար։ Շաբաթվա ընթացքում մարամասը ներկայացվեց մրցութային 4 փուլերն ու այն ամենը, ինչ արվել է անցած տարվա ընթացքում։ Հնարավորությունը ընձեռվեց ինքնուրույն հաղթարելու արգելագոտիները, յուրացնել հնդկական արտադրության ինքնաձիգից կրակի վարման հմտություններն ու անցնելու հետևակի մարտական մեքենայի երթուղով։ Խումբը տրամադրված է մարտական, բոլոր պահապունքները անում են մարտական տրամադրվածությամբ, ամեն ինչ անում են հաղթանակին հասնելու համար։ Հնդկական բանակի բարձրաստիճան սպայկազմին արտոնյալ տարբերանշաններից մեկով ճիպոտ հիշեցնող սև ասկերոյով շրջող գեներալը մրցույթի գլխավոր մրցավարն է։ Բանակի գեներալ Պրեմ Ռայը խոստովանում է, մրցույթի նախապատրաստական աշխատանքների ընթացքում կենտրոնացել են 3 հիմնական խնդիրների շուրջ։ Առաջինը անհրաժեշտ պայմանների և ենթակառուցվածքի ապահովումն էր, երկրորդը նոր առավել բարդ տարերով ու վարժություններով համալրված մրցույթի կանոններն ու գնահատման ընթացակարգը միջազգային խաղերի կոմիտեի հետ հաստատելու անհրաժեշտություններ։ Երրորդ խնդիրը սպասարկող անձնակազմի մրցավարների ուսուցումն ու ծրագրով նախատեսված աշխատանքի համակարգումն էր։ Այդ նպատակով անցկացրել ենք ահռելի քանակի դասընթացներ։ Մեկ տարի շարունակ տարված հսկայածավալ աշխատանքի ավարտին վստահաբար կարող եմ ասել, հիմնովին նոր ուսումնական կենտրոնը բավարարում է միջազգային ամենախստապահանջ չափորոշիչներին։ Բրիգադի գեներալը ընդգծում է, մրցումը միջազգային բարձր մակարդակով անցկացնելու մրցակցային արդար ու թափանցիկ պայմաններ ապահովելու համար չի խնայվել ոչինչ։ Ասֆալտապատվել են մրցման տեղամասեր տանող բոլոր ճանապարհները, կառուցվել են մասնակիցների տեղակայման համար նախատեսված տասնյակ շինություններ, գրակային դաշտեր և արգելագոտիներ։ Բացի այդ, յուրաքանչյուր մասնակցի յուրաքանչյուր քայլ տեսանեկարահանվելու է անօթաչու թռչող սարքերի միջոցով և հարկերած դեպքում կարող է վերանայվել վիճարկման ժամանակ։ Անչափ հպարտ եմ և երջանիկ կատարված աշխատանքի համար, սակայն այդ զգացումը ամբողջ ծավալով կապրեմ միայն մրցումների ավարտին։ Ամեն դեպքում արված հսկայական աշխատանքը կասկած չի հարուցում, որ մենք հասել ենք մեր նպատակին և պատրաստ ենք ապահովել անհրաժեշտ պայմանները ազնիվ և անաչառ մրցակցության համար։ Քանակական առումով աշխարհում երկրորդ մեծաքանակ բանակի համար մրցույթի պատշաճ անցկացումը պատվի և առանձնատուկ հպարտության հարց է։ Հարևան Պակիստանի հետ հակամարտության արդյունքում երկար տարիներ պատերազմող երկրում բանակն ու բանակայինը հպարտության ու հայնասիրության մարմնացում են, իսկ զինվորական թանգարաններում երբեք չի դադարում այցելուների հոսքը։ Բոլորը, մեծ թե փոքր, իրենց պարտքն են համարում պահել պահպանել հերոսների հիշատակը, երեխաների մեջ սերմանել սերը հայրենիքի նկատմամբ։ Գալով այստեղ մենք տեղեկանում ենք, ովքեր և ինչպես են ժամանակին պաշտպանել մեզ։ Թանգարաններում մենք ոգեշնչվում ենք նրանց հայրենասիրությամբ, որպես արդյունք այսօր իմ շատ ընկերներ ծառայում են բանակում։ Մեր երկրում չկա պարտադիր զինվորական ծառայություն, չնայած դրան այս տարի ես նույնպես դիմելու և փորձելու եմ ստանալ բանակում ծառայելու իրավունք։ Դա աշխատանք չէ, դա յուրօրինակ ծառայություն է քո ժողովրդին։ Այս տարի առաջին անգամ մրցաշարի առանձին փուլեր կանցկացվեն գիշերային ժամերին։ Մրցավարների հավաստմամբ այդ փոփոխությունը հնարավորություն կընձեռի ստեղծել մարտականին առավելագույնս մոտեցված պայմաններ։ Բացի այդ, այս շաբաթ կայացավ հետևակի մարտական մեքենաների վիճակայունությունը, որի ընթացքում մրցակից թիմերին բաժանվեցին գրեթե նոր 2017-18 թվականների արտադրության հետևակի մարտական մեքենաներ, որոնց վածքը չի գերազանցում 500 կիլոմետրը։ Ի դեպ, մեքենաների փորձարկման առաջին իսկ օրը մեր տղաները զարմացեցին մրցավարներին առանձնուգանային միավորների գերազանց արդյունքով հաղթարելով վասկուղին։ Պատրաստությունը բավականին բարձր է խմբի։ Այն վաստողումները, որը որ կա, փորձում ենք ընթացքում վերացնենք, որ ավելի լավ արդյունքներ ցույց տանք մրցումների ժամանակ։ Ճիշտ է, մրցակից թիմերը պատրաստված են, էլի լավ պատրաստված թիմեր են, բայց մեր բարեհոգեբանական վիճակը բարձր է ու տրամադրված ենք, որ պետք է հաղթենք և հիմնական մրցանակային տեղերը գրավենք։ Հնդկական թար անապատում մեր հետախույզների նախապատրաստական վարժանքները աջորդում են մեկը մյուսին, բոլորը անտրտունջ պարապում են, շտկում թերություններն ու չնայած եղանակային բարդ պայմաններին բայլավուն ցուցանիշները։ Սա ամենամյա անզիջում ու համառ պայքար է, որի արդյունքում ինչպես միշտ հաղթանակում են առավել համառներն ու ուժեղագույնները։ Ներսես Իվանյան, Զինուշ, Հնդկաստանի Հանրապետություն, Ջայսալմեր։ Միջ
Միջազգային բանակային խաղերի հաջողության մասին է վկայում նաև այն փաստը, որ տարեց տարի ավելանում են ոչ միայն մասնակից և հյուրընկալող երկրները, այլև ընդլայնվում է ռազմամարզական մրցաձևերի ցանկը։ Դիտաժան խաղերից մեկն էլ ռազմաբժշկական փոխանցումավազքն է, որն այս տարի առաջին անգամ անցկացվում է Ուզբեկստանում։ Ինչպես կդրսևորի այս մրցաձևում, հայկական թիմը ցույց կտա ժամանակը, սակայն ռազմաբժշկական փոխանցումավազքը նաև փորձի փոխանակման կարևոր հարթակ է մեր բանակի բուժ ծառայողների համար։ Ավելի քան 30 երկրներից եւ 200-ից ավելի թիմ է այս տարի մասնակցում 5-րդ միջազգային բանակային խաղերին։ Տարբեր պետությունների զինված ուժերը ներկայացնող թիմերը լավագույնի համար սկսեցին պայքարել այսօրվանից։ Առաջին անգամ Ուզբեկստանն իր տարածքում ջերմորեն հյուրընկալել է մասնակից թիմերին, այդ թվում հայկական պատվիրակությանը, եւ արդեն անցկացնում է ռազմաբժշկական փոխանցումավազք մրցաձևը։ Տարբեր թիմերից ներկայացված ժյուրիի անդամներն ու մարզիչները խաղերի մեկնարկից մի քանի օր առաջ ծանոթացան մրցաձևի անցկացման կարգին։ Առաջին բուժօգնության կազմակերպումն ու անվտանգության կանոնների պահպանումը բացատրեցին ուզբեկ զինվորականները։ Ամեն տարի միջազգային բանակային խաղերի հանդեպ հետաքրքրությունը մեծանում է, այս մրցաձևում մասնակից թիմերի քանակը նույնպես հավելանում է, եւ բոլոր թիմերի համար կան հավասար եւ հիանալի հնարավորություններ։ Մինչև ռազմաբժշկական փոխանցումավազքի մեկնարկը թիմերը մարզվեցին, հարմարվեցին կլիմայական պայմաններին ու յուրացրեցին ռազմական տեխնիկան։ Հայկական թիմը ղեկավարում է բուժ ծառայության մայոր Աշոտ Պապիկյանը, մարզիչն է լեյտենանտ Իշխան Արուստամյանը։ Ուզբեկ գործընկերները օգնում եւ սովորեցնում են մեզ տիրապետել ռազմական տեխնիկային։ Միմյանցից շատ բան ունենք սովորելու։ Ռազմաբժշկական փոխանցումավազքը նաեւ փորձի փոխանակում է։ Մրցաձևի անցկացման համար ստեղծված են բոլոր անհրաժեշտ պայմանները, ներգրավված է արդիական զինտեխնիկա, իրականին մոտեցված է մարտադաշտը։ Օտարերկրյա հյուրերի համար առկա են կենցաղ կացարանային հարմարավետ պայմաններ, սննդակարգն էլ հարմարեցված է յուրաքանչյուր երկրի թիմի համար։ Ամեն ինչ շատ համեղ է, ինձ հատկապես դուր եկան Ուզբեկստանից ձմերուկն ու սեխը։ Իսկ մինչև բանակային խաղերի սկիզբը համերգային ծրագրեր էին, պատմամշակութային վայրերով զբոսանքներ ու կրկին մարզումներ։ Զավեն Մաթևոսյան, Զինուշ։ Թարգման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք ուշագրավ դրվագների համառոտ և մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարարն ընդունել է Հայաստանում Չեխիայի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Պետրիխ Կոպեցկուն։ Դավիթ Տոնոյանը նշել է, որ երկու երկրների բարձր մակարդակի քաղաքական հարաբերություններին համահունչ ձևավորվել է արդյունավետ գործակցություն նաև պաշտպանության բնագավառում։ Ընդգծվել է, որ այս տարվա ապրիլին Երևանում երկու պետությունների պաշտպանության նախարարների կողմից ռազմատեխնիկական բնագավառում համագործակցության մասին համաձայնագրի ստորագրումից հետո փոխգործակցության ոլորտներն ընդլայնելու մեծ ներուժ կա։ Դեսպան Կոպեցկին վստահեցրել է, որ չեխական կողմը պատրաստ է զարգացնել գործակցությունը պաշտպանական գերատեսչությունների ղեկավարների պայմանավորվածությունների շրջանակում։ Պաշտպանության նախարարը հյուրընկալել է նաև Սփյուռքահայ երիտասարդներին։ Դավիթ Տոնոյանն ընդգծել է այսպիսի հանդիպումների կարևորությունը Հայաստան-Սփյուռք կապերն ամրապնդելու և Սփյուռքի համայնքներում երիտասարդական ներուժն առավել համախմբելու համար, ի նպաստ հայրենիքի պաշտպանական և անվտանգային խնդիրների լուծման։ Նախարարը ներկայացրել է Հայաստանի պաշտպանական քաղաքականությունը, անվտանգային միջավայրը, այդ հարցում մեր կառավարության առաջնահերթությունները, արցախյան հակամարտության ընթացիկ վիճակը, ինչպես նաև միջազգային ռազմական գործակցության հիմնական ուղղությունները։ Դավիթ Տոնոյանը հանել է երիտասարդների հարցերին, անդրադարձել բանակում ընթացող բարեփոխումներին և սպառազինության արդիականացման ծրագրերին, որոնք թույլ են տալիս օրեցօր կատարելագործել հայկական զինուժի մարտական պատրաստության աստիճանը, որակական առավելությամբ և խելամիտ քայլերով արձագանքել ցանկացած իրավիճակի և հասնել նոր հաջողությունների։ Շատ կարևոր ենք համարում հնարավորինս շատ և ավելի խորը համագործակցություն ստեղծել Սփյուռքի և Հայաստանի բոլոր կառույցների մանավանդ պաշտպանության նախարարության միջև, քանի որ նման օրինակ այցելությունների արդյունքում ոչ միայն գաղափարներ են առաջանում, ոչ միայն տեղեկացվում են մեր երիտասարդները, մեր Սփյուռքից ժամանած հայրենակիցները, այլ իրենց մոտ ավելի ամրապնդվում է այդ հայրենասիրության զգացումը, ավելի խորապես է ընկալվում այն վտանգները, որոնք սպառնում են մեր հայրենիքին, և իրենց պատրաստակամությունը ծառայել իրենց հայրենիքին։ Այլ թեմաների մասին. Մարտական պատրաստության գործընթացը զինված ուժերում երբեք կանգ չի առնում։ Սա անձնակազմի մասնագիտական հմտությունները կատարելագործելու, առաջադրված ուսումնամարտական խնդիրները օպերատիվ կատարելու և նոր ձեռքբերումների հասնելու գլխավոր գրավականն է։ Մարտական պատրաստության արդյունքների հիման վրա էլ նախանշվում են աշխատանքային առաջիկա ուղղությունները։ Հրամանատարներին են առաջադրվում նոր խնդիրներ, որոնց կատարման ընթացքին տեղում ծանոթանալու նպատակով զինված ուժերի ղեկավար կազմը պարբերաբար այցելում է զորամասեր և առաջնակից։
Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի աշխատանքային այցի առաջին կանգառը Հյուսիսարևելյան սահմանագոտում է։ Սահմանին գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը հետաքրքրվում է արկա օպերատիվ իրավիճակով, մարտական հերթապահության կրման պայմաններով ու անձնակազմի պատրաստությամբ։ Դիրքապահ անձնակազմի վստահեցումն է՝ միշտ զգոն են ու աչալուրջ պատրաստ կատարելու առաջադրված ցանկացած խնդիր։ Պատրաստ ենք անել ամեն ինչ, որպեսզի պաշտպանենք եւ պահպանենք մեր հողերը, մեր տունը, մեր հայրենիքը։ Գեներալ լեյտենանտ Դավթյանի աշխատանքային այցը շարունակվում է Հանրապետության հարավարևելյան սահմանագոտում տեղակայված զորամասերից մեկում։ Օրակարգում զորամասում ընթացող աշխատանքներն են։ Հաջորդիվ գլխավոր շտաբի պետի հանդիպումն է ուսումնական ստորաբաժանման կուրսանտների հետ, որոնք ուսումնառության ավարտին ըստ իրենց մասնագիտության որպես սպասարայելու են զինված ուժերում։ Եվ վերջում հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում գլխավոր շտաբի պետի աշխատանքային շրջայցն է պաշտպանության բանակում։ Հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի մշտական տեղակայման վայրում եւ առաջնագծում գեներալ լեյտենանտին է ներկայացվում օպերատիվ մարտավարական իրադրությունը, կատարված ինժեներա-ամրաշինական աշխատանքների արդյունքը, դիրքապահների սոցիալ-կենցաղային պայմաններն ու սննդի որակը։ Քննարկումների առանցքում նաեւ ներդրված նորագույն սարքավորումներն ու զինատեսակներն են։ Այս առաջինը ճանաչողական բնույթ, երկրորդ համագործակցության հարցերի քննարկում եւ ուզում ասել, որ անմիջապես մարտական ենակետերում ծանոթացանք նաեւ Արցախի Հանրապետության ռազմաարդյունաբերության կողմից արտադրված նշանոցներին եւ որոշակի ռոբոտացված սպառողական ռազմական տեխնիկային, որոնք բավականին ժամանակ անցել են զորային փորձարկումներ եւ ցույց են տալիս բարձր արդյունավետությունը։ Այցի ավարտին էլ արդյունքների ամփոփումն է եւ սպայակազմի հետ քննարկումը ռազմական համագործակցության եւ գործողությունների համադրման հետագա անելիքների վերաբերյալ։ Հովհանես Պարաշյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։Մեր պատմության տարբեր շրջափուլերում եկեղեցին ու բանակը գործել են միահամուռ եւ ուսուսի։ Սա չգրված օրենք է եւ անվիճելի իրողություն, որի վկայությունները բազմաթիվ են։ Հայոց բանակի եւ առհասարակ հայ հոգեվոր սպասավորները մեկ անգամ չէ, որ պատրաստակամորեն տերունական խաչի զորությամբ, հավատքով եւ մարտական ոգով դժվար պահերին կանգնել են հայ զինվորի կողքին, պաշտպանելով հայրենիքի սահմանները։ Բանակ եկեղեցի կապի ամրապնդման վառ օրինակներից մեկն էլ օրեր առաջ տեղի ունեցած բացառիկ ու եզակի իրադարձությունն էր։ Քանաքերի Սուրբ Աստվածածին եկեղեցին վերաուծվեց եւ փոխանցվեց զինված ուժերի հոգեվոր առաջնորդությանը։ Քանաքերի Սուրբ Աստվածածին եկեղեցում հավաքվածների համար օրը կրկնակի տոնական է։ Քրիստոսի պատճառակերպության օրն այստեղ են հոգևոր դասի եւ զինված ուժերի բարձրաստիճան ներկայացուցիչները պաշտպանության նախարարի եւ գլխավոր շտաբի պետի գլխավորությամբ։ Մարիա Թորի տնօրինությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցին նվիրաբերվել է հայկական բանակին։ Եկեղեցին միշտ եղել է հայոց բանակի կողքին, այդ իսկ պատճառով այսօր արդեն այդ ինստիտուցիոնալ համագործակցությունը, որ գոյություն ունի եկեղեցու եւ պետական կառույցների միջեւ, արդյունքում զինված ուժերի եւ պաշտպանության նախարարություն շատ ավելի առարկայական ձև է ստանում։ Ես կարծում եմ, որ զինված ուժերի հետ կապված բոլոր այն միջոցառումները, որոնք ենթադրում են նաև եկեղեցական դիսակարգեր, հիմնական էպիկենտրոն, այսպես ասած, այստեղ կլինի։ Եկեղեցու զանգերի ղողանջներից հետո մատուցվեց առաջին պատարակը, մինչև այդ օծվել էին Սուրբ Սեղանն ու 12 սյուները, ինչով Սուրբ Աստվածածինը նոր կյանք ու խորուրդ ստացավ։ Հիմա արդեն հայոց բանակն ու հայ զինվորն ունեն իրենց ուխտատեղին։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը եկեղեցու փոխանցման հիմնական ուղերձն է, այլ ավելի ամրապնդել բանակ եկեղեցի կապը։ Ավոտում ենք բարձրանալու, որպեսզի իր ամենագարու աճով պահապան ու զորավի գնի հայոց բանակին, Աստված անսասան պահի այս ուխտատեղին, որպեսզի այն դառնա մշտարարող ձեր օգնության սրբատեղ։ Պատարագիչ Արարետյան հայրապետական թեմի առաջնորդը վստահ է, որ հենց այս միության մեջ է ազգի էությունը, քանի որ բանակը ժողովրդի հավաքական կամքին, նվիրումի ու հայրենասիրության արտացոլումն է։
Իսկ եկեղեցին դրասերմանողը յուրաքանչյուր զինվորի և յուրաքանչյուր հայի սրտում։ Բանակի հոգևոր առաջնորդ Վրդանե Սրբազանն էլ վստահ է, որ այս նվիրաբերումը մեր բանակին կառաջնորդի միայն դեպի քրիստոնեական արժեքներ։ Եկեղեցին այն հավաքական վայրն է, որտեղ կարող են իրար հետ շրջվել և զինվորականը, և հավատավոր մարդը, որ ապրում է այս տարածաշրջանում։ Սա միասնության խորհրդանիշ կդառնա մեզ համար, և կարծում եմ, սա այն նշանակությունը կունենա, որ մեր բանակը ավելի դեպի քրիստոնեական ակունքներին իր ուշադրությունը կսևեռի։ Գործող եկեղեցիներից մեկը բանակին փոխանցելու գաղափարը պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանինն էր։ 2012-2016 թվականներին բարերար Արտուր Սիմոնյանի ջանքերով Սուրբ Աստվածածինը հիմնովին նորոգվել է։ Այսուհետև ամեն կիրակի այստեղ կմատուցվի պատարագ, կհնչեն ժամերգություններ, սրբազան արարողություններին կմասնակցեն սպաներ ու զինվորներ։ Մենք ցանկանում ենք, որ այստեղ վերականգնվի մի գեղեցիկ ավանդույթ, որ մեր սպանների իրենց ամուսնության պսակը, ամուսնության ուխտը կնքեն այս եկեղեցու մեջ զինվորական համազգեստով և անշուշտ շատ գեղեցիկ արարողակարգով, պատվոպահակայիններով, որ զինվորականները անցնեն այդ պատվոպահականների թրերի ետակով և շատ գեղեցիկ ավանդույթ կձևավորվի ցույց բոլորին, որ այսօր պսակադրվում է սպան։ Ըստ Սրբազանի Սուրբ Աստվածածինը պետք է դառնա ուրախության եկեղեցի, որն էլ կարժավորի սպայի ու զինվորականի դերը հասարակությունում։ Լաուրա Մամյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Շարունակում ենք զինված ուժերում հոգևոր առաջնորդության թեման։ Այս պահին առաջարկում ենք տեղափոխվել Զինուժի երկրորդ տաղավար։ Զավեն, խնդրեմ, դուք եթերում եք։ Բարի երեկո։ Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի գնդերեց և Քանաքերի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Պսակ Քահանամկրտչյանին։ Բարև ձեզ, Տեր Հայր։ Ողջույն ձեզ։ Բոլորովին վերջերս զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը փոխանցվեց Քանաքերի չգործող Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Ինչպես և ինչ նպատակների կծառա եկեղեցին։ Անշուշտ փառք Աստծո, որ այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը ունի եկեղեցի, որտեղ զինվորականները, մեր սպաները, զինվորները գնդերեսների հետ միասին պիտի աղոթք բարձրացնեն առաստված և կատարվեն եկեղեցական բոլոր արարողությունները, բոլոր խորհուրդները, մկրտություններ, պսակներ, անշուշտ պատարագի մասնակցություն, ժամերգություններ, դրանով կարևոր է աղոթական կյանքը նաև այսպես համակարգել բանակում եկեղեցու միջոցով, և եկեղեցին դրա համար շատ կարևոր հանգամանք է այսօր, և շնորհակալ ենք Վեհապար Հայրապետին իր բարձր տնօրինության, հայրական հոգացության համար, որովհետև Վեհապար Հայրապետի տնօրինությամբ է, որ եկեղեցին այսուհետ պիտի ծառայի Հայոց բանակի զինվորի, սպայի, հոգևոր կարիքների համար։ Վեհապար Հայրապետի կողմից 2019 թվականը հայտարարվեց ընտանիքի տարի։ Այս ընթացքում զինված ուժերի հոգևոր առաջնորդությունն ինչ միջոցառումներ կազմակերպեց և ինչ է նախատեսվում մինչև տարեվերջ։ Ես կասեի, հայ ընտանիքի տարի հայտարարվեց Վեհապարի կողմից, որովհետև անշուշտ ցանկացած պետության և ընդհանրապես ազգի հիմքը ընտանիքն է։ Հոգևոր առաջնորդությունը մեծ ուխտագնացությունների շարք կազմակերպեց, տարբեր զորամիավորումներում ծառայող սպաներ իրենց ընտանիքներով ուխտագնացություն ունեցան դեպի մայրաթոր Սուրբ Էշմիածին, հանդիպում Վեհապար Հայրապետի հետ, օրհնություն ստացան Վեհապարից, և կարծում եմ, թե մինչև տարեվերջ պիտի շարունակվեն, որովհետև պիտի ընդգրկի ամբողջ բանակը, ամբողջ զինված ուժերը, և կարծում եմ, թե մեկ անգամ ևս ոգևորություն ապրելու, հաղորդակից լինելու հոգևոր արժեքներին, Վեհապար Հայրապետի հետ հանդիպելու, կիսվելու, նաև օրհնություն ստանալու լավագույն առիթ է։ Ես որքանով տեղյակ եմ, աշնանը հանդիպում նախատեսվում է Վեհապար Հայրապետի հետ։ Անշուշտ, հանդիպումները մշտական և պարբերաբար լինում են, ամեն զորամիավորում կամ զորամիավորումներ, երբ որ իրենց անձնակազմով ուխտաբար եղան մայրաթոր Սուրբ Էջմիածնում, հանդիպում եղավ Վեհապար Հայրապետի հետ, ամենայն Հայոց Հայրապետը իր օրհնության խոսքը, իր պատգամը փոխանցեց և գնդերեսներին, ովքեր ուղեկցում և առաջնորդում էին այդ անձնակազմերին, ընտանիքներին, և նաև անշուշտ սպաներին և իրենց ընտանիքներին, մաղթելով, որպեսզի իրենք լինեն իրենց առաքելության մեջ, բարձր առաքելության մեջ, տոկուն և իր հավատքով տոգորված, որպեսզի կարողանան այդ առաքելությունը իբարս ազգի և իբարս հայրենիքի ճիշտ ու նպատակասլաց իրականացնել։ Գնդերեսների մասին խոսենք, ինչպես են կազմակերպվում գնդերեսների ծառայությունը զորամասերում և արդյոք բոլոր զորամասերն ունեն գնդերեսներ։
Պիտի նշեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը բավականին կայացած կառույցը, արդեն 20 եւ ավել տարիներ մենք մեր ծառայությունը կամ գնդերեսները իրենց ծառայությունը բերում են զինված ուժերում։ Այսօր համարյա թե բոլոր զորամասերը ունեն գնդերեսներ, առաջնությունը տրվում է մարտական հերթապահություն իրականացնող զորամասերին, այսինքն թե մեր տղաները իրենց ծառայությունը բերում են առաջնագծում, կող կողքի կանգնած լինելով մարտական դիրքում կանգնած զինվորի սպայի հետ, հիմնականում այո, կազմակերպվում է ըստ այն նախատեսված եւ նախորոք սահմանված պլանի, որ հոգեվոր առաջնորդությունը իրականացնում է։ Գնդերեսները նաեւ ազատ են իրենց ծառայության մեջ, իրենց կազմակերպչական գործի մեջ, իրենց այսպես նաև ստեղծագործ աշխատանքի մեջ, հոգևոր կյանքը կազմակերպելու զորամասում կլինի, թե ասենք հոգևոր թե մարտական հենակետերում։ Եվ առասարակ եկեղեցի բանակ փոխհարաբերությունների Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդության գործունեության եւ զինծառայողների շրջանում գնդերեցի դերի մասին խոսենք։ Որքանով է կարևոր հոգևորականի դերը բանակում։ Ես կարծում եմ, թե լավագույն ապացույցը այն տղաների, մեր զինվորների, սպաների բարյացակամ կամ ոգևորիչ խոսքն է, որ հնչում է շատ հաճախ գնդերեսների հասցեին։ Գնդերեցությունը կամ հոգևոր սպասավորությունը բանակում արդեն անբաժանելի մասն է դարել մեր զինվորական ծառայության, առօրյայի, եւ առանց գնդերեսի կարծում եմ, թե դժվար է պատկերացնել որևէ զորամաս, որտեղ զինվորները պիտի շփվեն, պիտի հոգեվոր սնունդ ստանան, որովհետեւ գնդերեցը հանդիսանում է իրենց համար եւ ավակընկեր, եւ առաջնորդող անձ, եւ հոգատար, եղբայր, ամեն ինչ։ Շատ հաճախ զինվորները, որոնք հնարավորություն չունեն կիսվելու իրենց հարազատների հետ, այդ մտորումներով կիսվում են գնդերեցի հետ, եւ մեր գնդերեսները փառք Աստծո կարողանում են շատ հաճախ շատ ու շատ հարցերում օգնել, աջակից լինել մեր զինվորներին, ինչի՞ չէ նաեւ սպաներին, բոլորին։ Շնորհակալություն Տեր հայր։ Հիշեցնեմ, Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել էինք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի գնդերեց եւ Քանաքերի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգեվոր հովիվ Տեր Պսակ Քահանամկրտչյանին։ Առայժմ Ժողովրդի կողմից ինձ վստահված Պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար Մարտավորվում եմ ծրփորեն կրել Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը Լինել զգոն եւ խիզախ Պատվով կատարել որդիական մարդկը Հայրենիքիս Եկեղեցուս Ընտանիքիս Ծնողներիս Զինակից ընկերներիս Ժամանատարներիս սերը Հարգանքն ու պատիվ վաստակելու համար Աստորնությամբ Հզոր ավատքով Միշտ պատրաստ եմ մարդին Անոնիմ Մեր Եմ համայն Հայաստանի ապագայի Երդում եմ Եթերում զինուժներ անցնող շաբաթվա առավել ուշագրավ իրադարձություններից առանձնացրել ենք այսքանը։ Շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաև առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Հետևեք մեր աշխատանքին նաև Instagram-ում։ Իսկ զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ նույն տեղում և նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։